Բարոյս հարգելի Facebook-յան ընկերներ եւ ոչ միայն ընկերներ։ Ահագին ժամանակ ուղիղ եթեր չեմ անում, ընդհանրապես Facebook-ում ակտիվություն ցույց չէի տալիս, որովհետեւ կարծում էի ամեն ինչ ընկել այսպես ասած իր հունի մեջ, այսինքն հիմնական ասելիքներս, որ ունեցել եմ ասելու, ասել եմ վաղուց, այդ հիմնական թեզերը, մեկնաբանությունները, վերլուծությունները, որ արել եմ, հետս հետե ավելի բացվում են բարձր մակարդակներում, պաշտոնական մակարդակներում, Նիկոլ Փաշինյանի ընտանիքին պատկանող հայկական ժամանակ թերթում անհայտ աղբյուրը, հավաստի աղբյուրը երկու հրապարակում արեց, երրորդն էլ ընդհանրապես անհեղինակ էր, հրապարակում արվեց անցյալ տարի էր ընտրություն ապրիլ ամսին, երբ որ ստեղծվեց Սյունիքի մարզի կուսակցություն, այդ ժամանակվանից Մեղրի հետ կապված եւ Հայաստանում Մեղրի պլանը կյանքի կոչելուն ուղված կամ Սյունիքը Հայաստանից պոկելուն ուղված մտահոգություններ, մտավախություններ արտահայտել եմ։ Մաքսային միություն մեզ մցնելու ճնշումներին վերաբերվող մտահոգությունները հայտնել եմ։ Մի խոսքով, այն ամեն ինչը, ինչ տարի ու կես առաջ, սկսած տարի ու կես սրանից մեկ տարի վեց ամիս առաջ ինչ սկսել եմ, այդ ամեն ինչը կամաց սկսեց արդեն ավելի բաց և ավելի մեծ շրջանակների և պաշտոնական շրջանակների կողմից խոսվել։ Իմ նպատակն էլ այն չի եղել, որ ուղղակի պարապեմ մնացե ինքնա արտահայտվեմ Facebook-ում, իմ նպատակն է եղել, թե բանից անտեղյակ ժողովրդին տեղեկացնել, թե եթե իշխանությունները ականջալուր կլինեն, ժողովրդական տրամադրությունները փոխանցել իշխանություններին և մտահոգ քաղաքացիների մտահոգությունները, վախերը փոխանցել իշխանություններին։ Իշխանով նրանք դա հաշվի կառնեին։ Նու ընդհանրապես առմամբ եկանք հասանք նրանք, որ վերջի շաբաթներում արդեն ըստ ինձ այդ ամեն ինչ, այդ ամբողջ աշխատանքը, չարչարանքը այլևս իմաստ չուներ, որովհետև բնականոն բոլորը խոսում էին դրանից, բոլորի ուշքն ու միտքը այն հարցերին էր սևեռված, որոնց մասին անհանգստություններ եմ հայտնում, որոնց ռիսկերը ցույց եմ տալիս արդեն 1.5 տարի։ Եվ տենց որոշեցի ես գնամ իմ գործին, որովհետև կոպիտ ասած մեծ անելիք էլ չկա։ Ավելին ասեմ, այս ընթացքում Ռոբերտ Քոչարյանը, ով ուսակցություն է ստեղծել, դաշնակցության հետ էր իհարկե հանդես գալիս, բայց նաև նրա համակիրներն ու նրա գործընկերներն էին, նրա ուրեմն հետ, նրա հետ գնում էին ընտրությունների, այդ Սյունած կուսակցությունը Վահե Հակոբյանի գլխավորությամբ, եթե չեմ սխալվում, նրանք, ով պիտի Պարսկաստանի դեմը փակեին Ռուսաստանին հաջոյանալու համար, սկսեցին խոսել, որ Պարսկաստանի հետ քիչ ենք մենք համագործակցում, ինչու Ռոբերտ Քոչարյանը դա ասեց, Պարսկաստանի հետ կարելի է լայն հարաբերություններ եւ այլն։ Նույն Ռոբերտ Քոչարյանը, ով ուղիղ 1.5 տարի առաջ Սյունած կուսակցություն է ստեղծում, իսկ Սյունիքը, ասենք, դա ոչ միայն Հայաստանի սուվերենիտետն է, ոչ միայն մեր գանձն է, հարստությունն է, պետականությունն է, այլ նաև Սյունիքը դա Իրանով այն շնչափողն է, որով Իրանը պիտի հաղորդակցվի Սևծովի հետ։ Բայց արի ու տես, որ տարի ու կես առած այդ շնչափողը փակողը հանկարծ դարել է Պարսկաստանի հետ համագործակցության ջատագով։ Բայց դա էլ էական չի։ Դրանից ավելի մտավախություններ, ես դեզ նկատած կլինեք, վերջի շրջանում Պարսկաստանի հետ կապված այդքան չէի խոսում, Իրանի հետ կապված այդքան չէի խոսում, որովհետև արդեն իսկ պրոցեսներն ակտիվ են, և երկրորդ որոշակի մտավախություններ ունեմ նաև Իրանի հետ կապված։ Ինչու, եթե մի բան գովերքում է ուղղությունացած տալի Քոչարյանը, ապա դրանից պետք է արդեն զգուշ լինել։ Այս տրամաբանությամբ սկսել էի զգուշանալ։ Ինչու, ոչ թե որտեղ Քոչարյանը վատ մարդ է,
Այլ որտեղ Քոչարյանի հետ պատերազմական գործողությունները, սա ուշադիր, պատերազմից առաջ ահագին ուրիշ ձև կարելի էր վերաբերվել Քոչարյանին, թեև ժողովուրդը չի ընդունում նրան նախկինում արածը, թեև նրանում նախկինում արածի մեջ լիքը քննադատելու բան կա, բայց ոչ ոք սուրբ չէր։ Բայց պատերազմից հետո արդեն, երբ որ Հայաստանի Հանրապետության պետականության հարցներ կանգնած, Քոչարյանական ուժերը ուղղակի հակապետական գործունեություն էին ծավալում ըստ ինձ, միջև հիմա էլ անելու են դա, բայց ի՞նչն է հետաքրքիր, այն հիմնական թեզերը, ինչ որ ներկայացնում էին Քոչարյանականները, այն հիմնական Նիկոլը Դավաճանը, ոչ թե Ալիևնա ոճրագործ, այլ Նիկոլնա Դավաճան, ոչ թե Պուտիննա մեզ քցել, թուրքերի վրա ծախ է, այլ Նիկոլնա Դավաճան, Նիկոլի ապիկարությունը, մյուսը, էդի մենք գիտենք, հիմա էլ տեսնում ենք, առաջիկայում էլ կտեսնենք, բայց այն, որ այս աշխարհ քաղաքական մեծ պրոցեսը պրիմիտիվացնում էին հենց Քոչարյանականները, Քոչարյանական մամուլը, նրանց վերլուծաբանները, մթամ թե եթե մեկը կա, որ իմ հետ կարող է վերլուծաբան, որ տենց առավոտի ծիրիկուն որպես հանդես է գալիս, դա գիտական կոչումով քաղաքագետներ կա, եթե դու կարաք դիմանաք 20 րոպե բանավեճի իմ հետ, իդեպ ես ասեմ միշտ պատրաստ եմ, 20 րոպե, եթե դու կդիմանաք ձեր թեզերով բանավեճի ինձ հետ, ես պատրաստ եմ։ Նույնը վերաբերում է հիմիկվա Սիվիլնետի բռնած գծին, հարգելի Սիվիլնետի բռնած գծին, եթե դու կես ժամ կդիմանաք ձեր հիմնական ներկայացրած թեզերով բանավեճի քննադատության, խնդրեմ, եկեք տենամ այդ ինչ եք ասում, դեմները խոսացող չկա, հաղորդավարը ջուրը առած բերանը նստած է, վերլուծությունից, քաղաքականությունից, պետականությունից, ազգից, հայրենիքից հեռու կդրված, նստած լսում են, նրանք էլ ինչ կարան, ասենց խոսում են ու լցնում են ժողովրդի գլուխը։ Մի խոսքով, այն ինչ խոսում էին Քոչարյանականը, իրանց հիմնական թեզերը, բան, հա, լավ չեն բանակցե, այն որ լավ բանակցեին, ուրիշ ձև կներ, լավ բանակցեն էլ որնա, որ համաձայնվեր Ռուսաստանի կազմ մտնել, այն որ չեն համաձայնվեր, ու սենց չեն ասում իրանք, իրանք ասում են լավ չեն բանակցե, մենք կգնանք լավ կբանակցեք, ինչը պետք է լավ բանակցեիք, այդ լավ բանակցել է 20 տարի 4 նախագահական սրոկ իշխում էիք, բա բանակցեիք, լավ բանակցեիք, բա հարցը լուծեիք, էդ է ձեր լավ բանակցածը, թողել Ադրբեջանը հզորանա, հասնի ես իմ ընդեր, թողնել աշխարհ քաղաքական դրությունը այնքան քանդ ու քարափլնի, որ Թուրքիան ազատորեն կարանա մտնի Ադրբեջան ու Ադրբեջանի օգտին խաղա, էդ է ձեր բանակցածը, էդ էիք կարում բանակցեիք, մի խոսքով, այս ամբողջ թեզերը կամաց-կամաց բարձրացավ, սկսեցին արդեն Ռուսաստանից այս թեզերով հանդես գալ, այն նույն Քոչարյանական տափակ թեզերը, որոնք որևիցե քննադատության չեն ենթարկվում, տափակ են նրանով, որ աշխարհ քաղաքական, Ամերիկա, Ռուսաստան, ուկրաինական պատերազմ, սիրիական պատերազմ, Աղվանստան, այս մաս, Չինաստան, այս մասշտաբի, Հնդկաստան, Իրան, այս խաղերը փոխանակ այս արժանավույնս գնահատեին և ներկայացնեին, իրանց վերլուծությունները գալի կանգնում էր մի կետի վրա, Նիկոլը Դավաճանը, Նիկոլը Ամպետքը, դրա համար այս ամեն ինչը սենց եղավ։ Բայց որ այս ամեն ինչը Սերժ Սարգսյանի ժամանակ էր սենց հլում, բայց արդեն ծածուկ, Սերժ Սարգսյանը խոչ էլ բացահայտում, երկու հատ ակնարկ էր անում, դրա մասին ոչ մի խոսք, 16 թվականի պատերազմ, Սերժ Սարգսյանին հարկադրել շրջանները հետ տալ ոչ մի բանի դիմաց, այս ամեն ինչը խոհեղել է Սերժ Սարգսյանի օրոք, այսինքն կամ Ռոբերտ Քոչարյանի օրոք, մեղրի միջանցք, Ռոբերտ Քոչարյանի օրոք խոհեղել է մեղրի միջանցք, այս ամեն ինչը եղել է թե Սերժ Սարգսյանի օրոք, թե Քոչարյանի օրոք, այդ լավ բանակցողների օրոք, բայց չգիտես ինչի հիմա էր այդ բանակցողը տենց վատը, ուստի ոչ թե Պուտինի շահերն էին, Ռուսաստանի շահերն էին, ոչ թե Ալիևի ոճրագործություններ, ոչ թե Թուրքիայի ախորժակն, այլ Հայաստանի իշխանությունները լավը չեն, լավ չեն բանակցում, այսինքն մենք ենք մեղավոր, որ մեզ ցեղասպանել են, մենք ենք մեղավոր, որ մեզ շարունակում են ցեղասպանելու փորձեր անել, այդ մենք ենք մեղավոր, այդ մենք ենք վատ բանակցում, մենք իհարկե դեբիլ ենք, դրանում խոսք չկա, բայց ինչքան էլ դեբիլ լինենք, կան իրավունքներ, որոնք դու իրավունք չունես ոտնահարես, կյանքի իրավունք, մյուս, հիմա այս թեզերը, խոսույթը բարձրացավ ռուսական արդեն գործիչների մակարդակ,
Հետևաբար այս շարադրությունը, որ գրում ուղարկում էին Քոչարյանականներին, այդ ինտեղ էր գրվում։ Այնտեղ գրում էին, ասում էին, սենց կխոսակ, սենց կպրիմիտիվացնեք հարցը։ Մեկ է այդ ժեխը, այդ ժողովուրդը, հո չի հասկանալու։ Ես էլ որպես մեկը այդ ժեխից ասում եմ, չէ տղեկ ջան, ես իմ ժեխալին ավելի շատ եմ հասկանում, քան թե դուք ձեր վերլուծություններում եք հանդես գալիս։ Կամաց-կամաց բանը հասավ նրան, որ երեք չէ առաջի օրը, թե երեք չէ, երեք չէ առաջի օրը, Պուտինի բերանով սկսեցին հնչել այդ թեզերը։ Դուք պատկերացրիք, սովորական միտինգավոր, որ 2-3000 հոգով բան էին անում, կենտրոնում միտինգ էին անում, Արցախ էին փրկում, այդ 2-3000 միտինգավորի մակարդակի խոսակցությունը հասել է Պուտինի մակարդակ արդեն։ Զատուլին բան, Մարգո բան, դրանք սաղ այդ նույն զիբիլն են։ Այդ նույն թեզերը առաջտանողներն էին, որ գիտեք ինչ կա, հայերն են մեղավոր, որ լավ աշխանություն ընտրեին, տենց չէր լինի։ Այ որ մեզ սիրալիր իշխանություններ, մեզ հպատակ իշխանություններ ընտրեին, սենց չէր լինի։ Այ դուք եք մեղավոր, հայ ժողովուրդ, հայ ազգ, հայ պետություն, դուք եք մեղավոր, որ մենք այսքան սրիկայաբար ենք ձեր հետ վարվում։ Ճիշտ է, լեզուները կարճացել է սեպտեմբերի 13-ից հետո, բայց էլի նույն թեզերը, ում վերջի բանը հասավ Պուտինին, Պուտին իրա բերանով, ինչ է ասում։ Ասում եմ, մենք երկար տարիներ առաջարկում էինք 5 շրջանները տան, այն 2-ը պահեն, ու սենց մի ժեստ անեինք, մեկ այդ 5 շրջանները ինչների տեր պետք։ Իհարկե Պուտինը չի ասում, որ այդ 5 շրջանները անվտանգության երաշխիք էին։ Այդ 5 շրջանները, որ տալիս էին, անվտանգության երաշխիք ով էր դառնում։ Պուտինը չի ասում, որ ինքն էր դառնում անվտանգության երաշխիք, ու ինքը վատ երաշխավոր է։ Ինքը սենց տենց անվտանգության երաշխիք էր, երբ որ մենք տալիս էինք իրան գույք պարտքի դիմաց, Հրազդան, Սևան, Կասկադ, գազի, Գազպրոմի 20%-ը, ամբողջ էլեկտրակայանները իրանց գծերով, այդ ամեն ինչը, որ մենք տալիս էինք, մտնում էինք մաքսային միություն, չգիտեմ ինչ, չգիտեմ ինչ, էդի հենց նրա համար էր, որ ինքն էր անվտանգության երաշխավոր։ Բայց այս անվտանգության երաշխավորը շատ վատ անվտանգության երաշխավոր, այնքան վատ, որ ասում են 5 շրջանները պետք է տակ արդեն, ու իմ զորքերը մտնեն այդտեղ։ Ինչին ամերիկան համաձայն չէր, ու հայերը խաղացին Ամերիկայի օգտին այդտեղ, Սերժ Սարգսյանից սկսած։ Հիմա նայեք, չի ասում այդքան բանը, բայց ասում ենք, ասում ենք 5 շրջանը տվեք, Ղարաբաղը թող մնա։ Բայց Հայաստանի իշխանությունները ուրիշ ճանապարհ ընտրեցին, ասում են։ Այդ Հայաստանի իշխանությունները առանց իրա հետ քննարկելու չեն այդ ուրիշ ճանապարհ ընտրել։ Եվ երկրորդ կետով ինչ է ասում։ Ասում է, հիմա էլ Վաշինգտոնյան, ես հիմա կանդրադառնամ Վաշինգտոնյան այդ նախագծին, այսպես ասած, հաշտության։ Վաշինգտոնյանի փոխարեն այնտեղ Իսկանդարյանը, Ալեքսանդր Իսկանդարյանը հարց է տալիս Պուտինին, ասում է, երկու օր առաջ, ասում է, Վաշինգտոնյան, ամերիկյան ծրագիր կա, պրոյեկտ կա և ռուսական պրոյեկտ, ինչ կասեք սրա համար, ռուսներն ասում են, որ ամերիկյան պրոյեկտով, որքան որ Պուտինն ընկալ է դա, Ղարաբաղը ճանաչվում է Ադրբեջանի սուվերենության տակ։ Իսկ ռուսական պրոյեկտով ասում է, մենք ասում ենք, Ղարաբաղը պետք է հատուկ կարգավիճակ ունենա։ Ըստ էության սա է ասում Պուտինը։ Այսօր էլ թե երեք Նիկոլ Փաշինյանը Twitter-ում գրել է, ասել է, ով որ էլ հակով կարգավիճակ չտա Ղարաբաղին, շնից ծնված է։ Նիկոլ Փաշինյանը Twitter-ում գրել է, եթե ես բառերով չի գրել, գրել է, որ մենք համաձայն ենք ռուսական առաջարկներին, եթե Ռուսաստան այդ առաջարկները պահի, եթե այնիշ Պուտինն ասում է, այդքան տղայա, որ այդ ասածը անի, մենք համաձայն ենք։ Այսինքն Պուտինը դե ինչ առաջարկում, ասում է, Ղարաբաղին հատուկ կարգավիճակ, իհարկե ասում է այնպես, որ Ադրբեջանն էլ դրան համաձայն լինի։ Հիմա հարց, այդ ինչ հատուկ կարգավիճակ պետք է լինի, որ Ադրբեջանը համաձայն լինի։ Ալիևը տենց ցնդել է, հա, հանգարցակի մի օր գալի, ասում է, հա, հարց չկա, եկեք հաշտվենք, Ղարաբաղն էլ հատուկ կարգավիճակ ենք տալի, համաձայնվելու է այդ Ալիևը։ Նա ինչ ստրախովկայան ու Պուտին իր առաջարկն անում է, այս բանը Քոչարյանական ուժերի համար, որ հելեք սրանով ես գարանտ եմ յանի,
Բայց այնց առաջարկ, որին պետք է Ադրբեջանը համաձայն լինի, Ադրբեջանին էլ պետք է ասում այդի հարմար լինի։ Այո, ընկեր, Ադրբեջանը Զանգեզուր է ուզում։ Էդի ի՞նչ հատուկ առաջարկ է, որ Ադրբեջանը պետք է համաձայնվի Ղարաբաղի մասով։ Բայց Նիկոլը գրել է, ով էլ այդ Սոչիում, հարց չկա, մենք համաձայն ենք ռուսական տարբերակին, եթե դուք ձեր այդ առաջարկները կարակ կյանքի կոչեք, հարց չկա։ Հեսա գնալու են Սոչի, ասել է, դե բեր, բեր ահատուկ կարգավիճակը Արցախի համար, բեր Ալիևին ստորագրել դուր կարաս։ Իսկ գիտեք, որ նա Պուտինի առաջարկը, այդեղ դրա դիմաց ինչ ա ուզելու, այդեղ Պուտինը չի ասում, չի ասում, դրա դիմաց ինչ ա ուզում, այդ հատուկ, Պուտինի առաջարկը հետևյալն է, Հայաստանը մտնում ա Ռուսաստանի կազմ, դրա դիմաց անորոշ կարգավիճակով Ղարաբաղը խաղարկում են էլի մի 30 տարի։ Հույսով, որ մի օր կմցնի Ադրբեջանն էլ Ռուսաստանի կազմ, ինչը շատ դժվար բան է։ Բայց այդ ժամանակ հենց Ադրբեջանը մտավ Ռուսաստանի կազմ, Ղարաբաղը հանելու է տասի արքես, ոնց որ Սովետի ժամանակ էր, ինքնավար մարզի կարգավիճակով։ Եղավ։ Այս հենց, հարգելիներս, ես էթի բարը ուզում ա, որ ես իրան բլոկ անեմ, Զաբլագիրովաց, ահա, սյո, էթի բարը ընդես Թուրքիայի դրոշներ ա դնում, հետո կջնջեմ, կարամ հիմա ջնջեմ, չէ, չեմ կարա, հիմա նայք, սա մեկ, Պուտինի հետ կապված, Զատուլինի բանի հետ կապված արդեն ասեցի, Քոչարյանական միտինգներից այդ հիմար թեզերը հասել էին Զատուլինի մակարդակ, հիմա այդ հիմար թեզերը հասել են Պուտինի մակարդակ։ Հիմա Վաշինգտոնյան այդ առաջարկներին, որին Հայաստանը չի համաձայն։ Հա, մեկ էլ բանը, Շահին Մուստաֆաև, փոխվարչապետն է Ադրբեջանի։ Ադրբեջանի փոխվարչապետը ես վերջերս պարզաբանումներ ա տվել Միջանսկի հետ կապված, դրա մասին էլ երկու խոսք ասեմ։ Ասում ա, արտատարածքային միջանցք չենք մենք ուզում, ճանապարհային միջանցք ենք ուզում։ Գլուխդ պատով ես տվել, ճանապարհային միջանցք նույնպես գրված չի 9-րդ կետում։ Նիկոլը քակակ էր, որ այդ 9-րդ կետը բոլոր դեպքերում թույլ ա տվել, եկեք սա ընդունենք, բայց հիմա կաշվից դուրս գալով լինի, այդ 9-րդ կետը ինքը պիտի լիկվիդացնի, չեզոքացնի, հակառակ դեպքում մեղրին պայթելույա Երևանի կենտրոնում, ինչպես ասում էր Վազգեն Սարգսյանը։ Նիկոլը ղալաթ արևոր ստորագրել ա, բայց հիմա մի ձև էտի պետքա իր արած ղալաթը ինքը չեզոքացնի։ Շահին Մուստաֆաևն ասում ա, որ մենք մեզ դուր չի գալի, ասում ա, այդ ճանապարհը, որ Նիկոլ Փաշինյանն առաջարկի այդ անցակետերով, դրանք հարմար ճանապարհ չեն, մենք հարմար ճանապարհ ենք ուզում։ Հայաստանի սուվերենության տակ ա լինելու այդ ճանապարհները, հետևաբար Հայաստանն ա որոշում, որտեղով են ադրբեջանցի գնալու գան։ Այդ ադրբեջանցիք չեն որոշելու իրանց որտեղով ա հարմար մարշրուտ գցել։ Մի տեղով ա Շահին Մուստաֆաևը ճիշտ ասում, որ ասում ա, Հայաստանը չէ, որ ռուսական սուվերենությունը հարց ա քննարկում, բայց ռուսական ՖՍԲ-ին էիք տալի վերահսկողություն այդ հաղորդակցության։ Հաղորդակցության, ոչ թե ճանապարհի, այլ հաղորդակցության։ Սա կարևոր ա։ Լաչինի միջանցքում հենց միջանցքը ճանապարհն ա ռուսական խաղապարների հսկողության տակ։ Իսկ ստեղ ոչ թե ճանապարհը ուշադիր, այլ հաղորդակցությունը։ Հետևաբար, ըստ այդ կետի, այդ չարաբաստիկ 9-րդ կետի, այդ Հայաստանն ա որոշում, այդ ճանապարհը ոնց ա անցնելու։ Այդ Հայաստանն ա որոշում, ու միայն Հայաստանը։ Ավելին ասեն, այդ Վաշինգտոնյան փաստաթղթում, որ Telegram-յան ալիքներում արտահոսեց, Վաշինգտոնյան փաստաթղթում այսպես ա գրված դրա մասին։ Հայաստանը եւ Ադրբեջանը շարունակում են բանակցել այդ հաղորդակցության հետ կապված, եւ դա պետք է լինի այնպես, որ Ադրբեջանը հաղորդակցվի Նախիջևանի հետ, համանման կապ ունենա Հայաստանը Ադրբեջանի տարածքով։ Այսպես է գրած այդտեղ։ Այնտեղ չի գրած, որ Հայաստանը պետք է ճանապարհ տա, միջանցք տա ադրբեջանցիներին, այլ նույնիսկ չի էլ տված, որ այդ հարցը պետք է վաղը լուծվի։ Այնտեղ գրած է, որ այդ արտահոսած, ինչի մասին որ Պուտինը խոսում ա, այնտեղ գրած ա, որ այդ բանակցությունները պիտի շարունակվեն եւ վերջ, բանակցությունները պիտի շարունակվեն եւ վերջ, ուրիշ ոչ մի պարտադրանք, այսինքն ռուսական
սցենարով, սա հատկապես Ղարաբաղցի իշխանությունների համար եմ ասում, ովքեր մեծ մեծ թրթում են, Հայաստանը պարտավոր է Ղարաբաղի հարցը լուծի, վեր կաց ու գնա Ալիևի հետ բանակցի, պահանջներդ ներկայացրու, Պուտինին էլ մեջքիդ կայնածա, մուտիլով կեք մի արեք, Ղարաբաղը որպես Հայաստանի պետականության դեմ խաղակարդ շուստրին էր, չհամարձակվեք օգտագործել։ Ղարաբաղը չի կարա լինի ՀՀ պետականության դեմ խաղակարդ։ Վազգեն Սարգսյանն ասել է. Մեղրին ոչ մի բանով չի կարելի փոխանակել, ոչ մի բանով, այդ թվում ընդհուպ միջև Ղարաբաղով։ Դեռ Վազգեն Սարգսյանն ասել է. Դրա համար գոբլի պլանը, որը ռուսների հետ համաձայնեցված էր, իրանց գյուլեցին, ինձ թվում է, ռուսական և ամերիկյան կոնսենսուսով։ Այսինքն այդ 27-ը արել են ռուսական և ամերիկյան կոնսենսուսով, այսինքն համաձայնություն ա եղել, դեմ չեն եղել, մեկը գյուլել է, մյուսն էլ դեմ չի եղել, որովհետև Վազգեն Սարգսյանը Դեմիրճյանի հետ կանգնած էր այդ ծրագրի իրականացման դեմ։ Հետո երկու տարի սուս մնացին, որ հանգարդ մենք չկարողանանք այդ Մեղրի հարցը Վազգենից գնդակահարության հետ կապել։ Երկու տարի սուս մնացին, հետո սկսան, մի տենց մեկ-երկու տարի, հետո նորից սկսան բանակցել։ Տենց էին որոշել, մի քիչ սուս մնացեք, թե այս քյալերը ժեխը, մենք էլի, ժեխը մի քիչ հանդարտվի, հետո կանենք ինչ որ կանենք։ Հիմա եկել նույն հերթն ա կանգնել է, ու ես չգիտեմ նույնիսկ ամերիկան ստեղ իշխանով ա մեր կողմից, թե ոնց թվում ա, ոնց երևում ա մեր կողմից ա, բայց ստեղ հատկապես Իրանն ա մեր կողմից, ու այո, ստեղ իրանական գործոնը պետք ա իր ամբողջ ծավալով գործարկել, խաղարկել, ամբողջ ծավալով։ Ավելին բանակցությունների մեջ չի, նույնիսկ պետք է ճանապարհների ապա շրջափակումը որպես կետ լինի, բայց որևիցե բան հատուկ նշվող Ադրբեջանի և Նախիջևանի միջև չպիտի լինի, չպիտի լինի։ Սա լավագույն սցենարը կլինի, եթե կարողանան ներկայիս իշխանությունները իրականացնել։ Հիմա ռուսական սցենարն է դա, ժողովուրդ ջան, այդ որ կուտա տալի Ղարաբաղը հատուկ կարգավիճակ կտան կամ հետո կարգավիճակ կտան, 30 տարի քո վլաստի տակ էր, այն էլ ինչ ձևի վլաստի տակ էր, այն էլ ինչ ձևի, 94 թվի սկսած, բա տա իր, չտվեց, սուտ ասում, Թուրքիան այսօր տարածաշրջանային և նույնիսկ աշխարհում Ռուսաստանի թիվ մեկ դաշնակիցն է, այսօր ոչ ոք այդքան Ռուսաստանի հետ դաշնակցային հարաբերություններ չունի, ոնց որ Թուրքիան, նա Թուրքիային չի նեղացնի,